Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, այսօր կիրակի է և սովորաբար կիրակի օրերը, ինչպես գիտեք, մենք միշտ հանդիպում ենք աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանի, բայց այսօր նրանից բացի մենք տաղավար ենք հրավիրել նաև բավականին հետաքրքիր մի անձնավորության, կենսաբան, կենսահաղորդիչ Ռաֆայել Սարգսյանին, և ես ուզում եմ նախ ողջունել մեր հյուրերին, բարև ձեզ։ Այո, մեր հյուրերը և հեռուստադիտողները գուցե մտածում են ինչու ենք մենք այս տաղավարում զրուցում, բայց սիրելի բարեկամներ, դա շատ կարևոր է, որովհետև վերջին օրերին հատկապես մենք մեծ թվով զանգեր ենք ստանում, մեզ գրում են մարդիկ, որ ինչու Տիկին Լուսյան, որը միշտ ասում էր, որ պատերազմ չի լինելու, պատերազմը սկսվեց։ Այո, պատերազմը սկսվեց, բայց ես ուզում եմ ձեզ մի փոքրիկ գաղտնիք բացել։ Դեռ 3 ամիս առաջ Տիկին Լուսյան ինձ ասում էր, պատերազմը այնուամենայնիվ լինելու է, բայց ես բարոյական իրավունք չունեմ եթերից ասելու այդ մասին, որովհետև խուճապի կմատնեմ մեր բոլոր հայրենակիցներին։ Պատկերացնում եք 3 ամիս առաջ, եթե նա ասեր շուտով պատերազմ է լինելու, ամեն օր մարդիկ արթնանալու են սպասելով պատերազմին։ Եվ Տիկին Լուսիա, ես հասկանում եմ նաև ձեզ, որտեղ այս օրերին հատկապես մեծ թվով մարդիկ նաև ձեզ են երևի զանգում ասում, բա ոնց պատերազմը եղավ։ Ես բացատրեցի ոնց եղավ, որտեղ դուք ինձ իսկապես 3 ամիս առաջ ասում եք ցավոք պատերազմը լինելու է, այն այդքան երկարատև գուցեև չլինի, բայց լինելու է եւ շատ ծանր, բայց իսկապես ճիշտ արեցիք, որ մարդկանց խուճապի չմատնեցիք։ Այս տարվա սկզբից եմ ասել, որ տարին շատ լարված է լինելու հատկապես Հայաստանի համար։ Դեկտեմբերին եմ ասել, որ ահավոր լարված տարի է սպասվում, 20 թվականի 50-50 է լինելու, եւ մեկ այս հաղորդումից 2 հաղորդում առաջ ասել է, չէ, որ սեպտեմբեր-հոկտեմբեր ահավոր լարված է լինելու։ Իսկ ինչի տենց եղավ, որտեղ տարվա մեջ 6 խավարում է, դա ահավոր է։ Մենք ունենք դեռ 2 խավարում, որ նոյեմբերի 30 կլինի եւ դեկտեմբերի 14 կլինի, որ սինթեզ է սկսվում։ Ամսի 1-ին 2-ին հոկտեմբերի լուսնային լիալուսիներ ու կարմրոտ լուսիներ, արյունոտ լուսիներ։ Դա շատ վատ է։ Մի շաբաթ առաջ, մի շաբաթ հետո դեռ գնում է հրահարությունները, մարդիկ չպետքա խուճապի մատնվեն, մեքենաների հետ, հիվանդությունների հետ, չմտածված քայլեր չանեն երբեք, որտեղ ուզում ես թե դաշտում, մարդը դաշտում լինի, թե ընկերության մեջ լինի, չի կարելի, ահավոր լարված բաներ է սպասվում։ Ու դա երկար կտևի, քանի Մարս մոլորակը գտնում է Խոյի համաստեղությունում։ Դա մինչև տարվա վերջ գնում է, որը որ հրահարությունները։ Ես չեմ ուզում ասեմ, պատերազմը այդքան կշարունակվի, ես արդեն որոշել եմ ընդհանրապես նման տեղեկատվություն չտալ, որտեղ սահմանափակ ուղեղներ ահավոր, որ հենց այդ վատն է, որ եսի մեջում գրեցի, ես մի քիչ հիմա երկարացնեմ, որտեղ ահավոր վիրավորված ու հուզված է։ Այնքան ժողովրդի վրա մեր ժողովուրդը այնքան կռած ու բվված, միտեղ մեկին գրել էր բայղոշ բառը, ճիշտ էր ասել, այդ օրին հասանք մենք։ Ես ձեզ հասկանում եմ, որտեղ մեր հետևորդներից մեկը Սեդա Ագոհյանը ցինիկ պահվածքով շարունակում է վիրավորել Ես իրեն բլոկ եմ արել, ես էլ եմ կարդացել, կարդացեք, նման մարդկանց մեկնաբանությունները մի կարդացեք, արհամարեք, որտեղ դուք իսկապես մեր ժողովրդի համար սիրված անձ եք եւ մարդիկ սպասում են։ Ես չեմ ստեղծել պատերազմ։ Եթե ես ասել լինելու պատերազմ, ինչ էին անելու։ Այդ մարդիկ, որ այդքանից փախարակում են, դուք սուտ եք, մենք ձեզ այդքան հավատացել ենք։ Միայն այդ բառով պատերազմ կլինի թե չի լինի։ Մեր նախարարներ Աբարոնայի բոլորը գիտեն, որ լինելու էր։ Թող կպնեն Դավիթ Տոնոյանին։ Թող ասեն, դու գիտեր, որ պատերազմ ինչի չէիր ասում։ Չի կարելի, դա գաղտնիք է, ռազմական, պետական,
քաղաքական չի կարել ընդհանրապես նույնը նաև կորոնայի մասին կարող եմ ասել ես շատ բաներ ծածկում եմ չեմ ասում շատ բաներ ոնց որ ասենց լմծրել եմ անցկացրել եմ բայց ես հիմա պետք է բացայտ ամեն ինչ ասեմ նույն էլ կորոնայի համար ես գիտեմ որ կորոնա շարունակվելու է դեռ աշխարհում է շարունակվելու եւ մեր Հայաստանում ապրել ամսին դա պետք է մարեր որ վարակույրները պետք է բացվեն բայց այն անկարգների կողմից այնպես արեցին որ դիմակները հանեցին որ չար էներգիայի շնորհիվ տարածվեց մեր երկրում այն էլ են ասում սուտա դու կորոնան ասիր կանցնի բայց չի անցել բայց հիմա այս պատերազմական վիճակով պակասելու է կորոնան ինչի է այդտենց որովհետեւ մարդկանց ուղեղը հիմա չի գնում կորոնա հիմա ամբողջ ուղեղը գնում է դեպի պատերազմը ինչ անենք ոնց անենք ինչ անենք ոնց անենք ու լարվածություն է գնում այն միտքն է իշխում գիտակցությանը դա աստված որ վերջանա եւ կորոնան եւ պատերազմը որտեւ անիմաստ պատերազմ է սա անիմաստ ու անմեղ երեխաներ են զոհվում անմեղ լրիվ անմեղ ինչի համար են պայքարում միջև վերջ ուզում են գնալ Տիկին Լուշան մենք օգնություն չենք ստանալու Այո Տիկին Լուշան մենք իհարկե պատերազմից խոսելու ենք եւ ես այդ թեման քննարկելու եմ նաեւ պարոն Սարգսյանի հետ բայց մի միջադեպ եղավ վերջերս ինչը ինձ որ պատմեցին Ես պարզապես ապշած եմ, պարոն Սարգսյան, խոսքը վերաբերվում է Մարտունիում տեղի ունեցած մի դեպքի, որին ականատես ու ներկա եղել նաև Տիկին Լուշյան։ Մինչ Ռաֆայել Սարգսյանին լսելը, երկու բառով միգուցե դուք պատմեք, թե ես ինքս պատմեմ, ինչ է դա։ Դե դուք գիտեք, արդեն շատերը իմացան։ Մենք ուղղագնացության ենք միշտ գնում ընկերուներով 6-7 հոգի։ Այդ օրը որոշել ենք Մարտունի գնանք, Մարտունի գյուղերը, որտեղ մի գյուղ կար, որտեղ մեզ սպասում էին։ Այդտեղ սուրբ կար, Իրաստան մեջ պարտադիր պետք է գնանք տեսնենք, պարտադիր։ Ինձ դրսից էին ասել, Ամերիկայից են ասել, որ գնացեք։ Ու կապնվեցին գտան իրենք իրենց ու հրավիրել էին։ Միջև այդ գյուղը գնալը մեկ ուրիշ գյուղ մտանք, որտեղ մեր վարորդի ծանոթներ վաղուցվան։ Այդտեղ այդ դեպքը եղավ։ Դեռ գնացին, հյուրասիրեցին մեզ։ Այո։ Ամեն ինչ նորմալ ու դուրս գալու, արդեն գնացել ենք այդ մեր ուզած գյուղը, որտեղ որ մեզ սպասում են, երեմի 3 ժամ հրաշալ ընդունելություններ։ Հետ գալու ցանկ են տալի վարորդին այդ տանտերերը առաջի գյուղի։ Անհարմարել եմ ես գումասել։ Չէ, միանը, որտեղ ոսկեղենը կորելու, ոսկե ցեպ է կորել, շատ հանկարծ է։ Ինչ բրիլյանտի մատան։ Եվ ձեզ փաստորեն հրավիրում են բաժին բարձելու համար ոստիկանություն։ Իսկ ես այդ կնոջը տանտիրոջը կնոջ անդադ ասում եմ, նայի գթի հնարավոր չի կորած լինի։ Մանավանդ ձեր թիմը չէր կարող այդպես։ Մենք Եվ այդ րոպեին ձեզ զանգահարում է Ռաֆայել Սարգսյանը, չէ՞։ Հա, ես նստած եմ բաժնում, այդ կնոջ ասում եմ գնաս տուգի, տաննա, հնարավոր չի, ես տուգել եմ, ասում եմ ընդեղ կլինի։ Ու այդ ժամանակ զանգ է տալու, բավականին ուշ, քանիսը կլինի, 11-12-ը գիշեր։ Ոսի ժամին ինչ է ինքը զանգ տալի, հետաքրքիր, ու ես միշտ միկրոֆոնը միացրած եմ խոսում։ Բարձրախոսի վրա։ Եվ ինչ ասում Ռաֆայել։ Դեռ են նստած են, մայորը, կապիտանը նստած են, ասեց ինչ ես անում։ Ես էլ են կինոյի նման հումորը գողություն են կարել, գողություն։ Պարզաբանում են։ Եվ հետաքրքիր է, Ռաֆայել, այդտեղից միգուցե դուք շարունակեք, երբ որ ասեցիք։ Շատ զարմանալ էր, որ հենց այդ ժամին Ռաֆայելն է զանգ տալիս ինձ։ Աստծո կամոք է։ Ու պատմեցի, որ Ռաֆայել սենց բան եղել, ինչ կասես։ Ուրեմն երեկոյան անկախ իմ կյանքից ոնց որ ինձ մեկը թելադրել, որ ինչ որ Տիկին Լույսի հետ ինչ որ անախորժություն է եղել, ինչ որ մի վատ վիճակի մեջ է։ Ասում եմ զանգեմ տնամ ինչ որ ես գացի։ Զանգեցի եւ ասի Տիկին Լույսի, ինչպես է, սո բան չի եղել։ Վայ ասում եմ միասը մեզ կասկածում են ինչ որ գողության մեջ եւ մեզ բերել են բաժին։ Ինչ է եղել։ Որտեղ ասում ենք այդ տանն էինք, այդ տանից հետո մենք դուրս եկանք եւ այդ տան տերը, կինը ոսկե մեծ շղթա է կորցրել եւ ինչ որ մատանի։ Եվ կասկածել է մեր վրա եւ զանգել է ոստիկանություն եւ մեզ հրավիրեցին այնտեղ։ Ես խնդրում եմ ասեց մի հատ պես ով է գողացել կամ որտեղ է ընկել։ Ասի 10 րոպեից կզանգեմ հստակ կասեմ։ Այո, եւ 10 րոպեից զանգում 10 րոպեից հետո ես մտա մի հատ լավ նայեցի, ասի Տիկին Լույսի, ասի հանգիստ եղեք, դա գտնվում է ասի պահարանի հետևում այնտեղ։ Հիմա զանգեք, թող գնան դեից հանի։ Պահարանի։
Տումբչկա է, հա։ Եվ Տիկին Լուսյան բարձրախոսանդեմի ասած, որ լսում է ամբողջ բաժանմունքը եւ լայում է, եւ այդ կինը գնում է, այնտեղից հանում է եւ ասում է, «Վայ, այստեղ է»։ Լավ, ո՞նց է, հրաշք է, չէ՞, Տիկին Լուսյան, ո՞նց դա եղավ։ Բայց ինչի ժամանակ ինձ զանգ տվեց, բայց ես այդքան այդ կնոջն ասում եմ, տաննա, գնա, հնարավոր չի, ես Ո՞ն է ներողություն խնդրեցին դեզանից։ Չեմ հիշում։ Եթե խնդրածել եք հիշի։ Եթե խնդրած լինեն կհիշե իրոք ընդ ոստիկանները։ Անշնորհք մարդ է, փոխո, եթե դու մարդու վրա կասկածում Մեզ հետ կար 82 տարեկան մեկին, բավականին գրագետ ու բարի։ Իրան էլ էին հարցաքննում։ Ապշելու բաներ, մեր ղեկավարը որ տանում ազնվագույն կինը, ահա որ զայրացած էր, ոնց կարելի է տենց բան։ Դե Ռաֆայելի հերթական հրաշքներից մեկը։ Պարոն Ուշան, գիտեք ինչն է բանը։ Ես ու մետոր ինձ մոտ եմ, հարազատ եմ համարում։ Ես ունեմ նրա սիգնալը էներգետիկ դաշտը։ Եթե իր տարածքը կապ չունի, դա որ դոզման գտնվի։ Եթե զգում եմ, որ ինքը լավ վիճակում չէ, հոգեկան կամ ինչ-որ ֆիզիկապես։ Ես ոնց որ ստանում եմ ինչ-որ մի նշան, սիգնալ, եւ վրա զանգում եմ իրան եւ ասում եմ Հաստատեցիր, որ ես քո քույրն եմ, դու էլ իմ եղբայրը։ Ես քեզ առաջորն եմ ասել, որ իմ քույրն է։ Եղբայրը զգացել։ Տիկին Լուսյան, Ես դրա հիման վրա ես տեսա, որ ինչ-որ բան կատարում, ասա ինչա պատահել, ու պատմեց այդ դեպքը, ասի ինձ 7-ից 10 րոպե ժամանակ է պետք։ Մտա տեսա հանգիստ եղացի, ոչ գողացել եմ, ոչ էլ բոլորի մեկը վերցել է։ Էս ի՞նչ տեղն է։ տեսակ։ Եվ դա այդ տվեց։ Տիկին Լուսյան, ես քանի որ ինձ նույնպես համարում եմ Ռաֆայելի ընկերը, մենք լավ բարեկամներ ենք դեռ 80-ական թվականներից, ես հիմա ինչ-որ մի բան, եթե ինձ հետ տես կատարվի, ես անմիջապես պետք է զանգահարելու եմ, եթե ինքը չզանգահարի ինձ։ Լավ, ես բոլորը մի կողմ իհարկե։ Իրար որտեղի ոստիկաններն ասում են, «Պամես ինչ կասի», «Պամի կասի, կպախնակ չի որ բան ասի»։ Կուպելն ասի։ Լավ, հիմա անդրադառնանք պատերազմին։ Պարոն Սարգսյան, այս պատերազմը մեզ պարտադրեցին, մեր վզին պատատեցին ադրբեջանա-թուրքական ոհմակի պարագլուխները եւ մենք ստիպված ընդունեցինք ու ոտքի ելավ ոչ միայն Արցախը, այլ ողջ հայությունը աշխարհի։ Այս պատերազմի մասին ինչ կարող եք ասել, ինչ հուսադրող բան։ Ուրեմն նախ ուրեմն ասեմ, պարոն Ուշյան, այն խոսակցությունը, որ գնում է Տիկին Լուսյանի մոտ, որ նա սուտ է ասել, խաբել է մեզ, նա իմ հետ էլ է խորհրդակցել եւ ես իրան ասեցի, հագարց չասեց, որ պատերազմա լինելու։ Բայց ինքը ասաց։ Եթե ասես, ամբողջ աշխարհը հայությունը խոճապի կմատնվի։ Իսկ մեր հայերը ինքը ասես չի խոճապի մատնվող է։ Ես էդի տեսել եմ, իրան էլ ասի, պատերազմը լինելու է ասի, քանի որ այդ Ադրբեջանը եւ Թուրքիան զորավարություններ էին անցկացնում, այդ ժամանակ ես իր հետ արդեն խորհրդակցել ենք, մենք քննարկել ենք այդ հարցը։ Ասի չասես։ Ասեց ոչ չասեմ, ասի եթե ասես խոճապի կմատնվես, լավ Դե պատճառով է ասել էլի որ չի լինելու պատերազմ։ Այո, իսկ ես դա արդեն գիտեի, յանել էի ասել։ Հիմա ասենք ամենակարևոր թեմային։ Այստեղ Ադրբեջանը ինքը չէր համարձակվի, ինքը մենակ հարցակվի։ Ինչու՞։ Որովհետև 6 թվի ապրիլի 2-ի շաբաթ օրեր դա ինքը հայ մեր երեխեքի զինվորեց լավ դաս ստացավ։ Իրան օժանդակ կողքից օգնող չկար։ Եվ ինքը չէր համարձակի երկրորդ անգամ գնար։ Թուրքիան իրան դրդում էր եւ իրանք Թուրքիան եւ Ադրբեջանը դաբրո են ստանում Պուտինից, այսինքն թույլտվություն են ստանում, որ հարձակվեն Հայաստանի վրա։ Եւ ամբողջ այդ ինքնաթիռները, կործանիչները, հատկապես 16 կործանիչը, դրանք բոլոր թուրքական զենքեր են։ Այո։ Բացի դրանից դրանց այն աշխարհի սրիկաներ են, որ սիրիացի մարդկանց խաբելով ամիս $2000 խոստանալով բերում են, որ պատերազմեն հայի վրա, որ նրանք հերթատոսությամբ խոստովանել են մի քանի հոգի, որ մեզ խաբել են։ Այստեղ
հիմա ինչ ամբողջ աշխարհը ոտի է կանգնած եւ ղեկավարությունը պետության ղեկավարները նախագահները խոսում են դադարեցրեք եւ անցեք բանակցությունների երկխոսություն դիալոգ դա ուղղակի ցտից խոսակցություն է գործնական ոչ ոք չի անում այն մենակ Ֆրանսիայի Մարկոն նախագահան որ ինքը եւ Պուտինի եւ Թրամփի հետ ինքը ինչ-որ բաներ ուզում բաներ եւ այստեղի բոլոր մեկը դա Պուտինն է Պուտին Էդոգլայնել Ալևին ասի կանգնեք նրանք կանգնելու են չոքինա չոքելու է չեն կարա նրա ասածը բանալեն որտեւ աշխարհում ամենահզորը դա ռուսն է նրա խոսքից է կախված սա բանանելը վերանալը բայց սա ես ամեն անգամ երբ որ հստակ տեսնում եմ մեր 18-ից 20 տարեկան երեխաները երբ որ գրում է 81-82 թվի երեխաները անտեղի տեղը զոհում են դուք չեք պատկերացնում ես ինչ վիճակում ինչ ոնց եմ հոնկուրոնկուր լացնում չի դիմանում էլ ինչ է անում Բա մեխ չեն այդ երեխեքայից սվոլոչները, դեր գումարի համար, դեր բանը, եւ Ալիևին պետքի ինքը 1000 մարդ է կորցրել, թե 2 միլիոն մարդ է կորցրել, դա իրան չէ հետաքրում։ Եվ սա էլ ասեմ, Թուրքիան, բոլորս էլ գիտենք, որ Ադրբեջանը Թուրքիայի մնացորդն է, միջև այդ Ադրբեջան չի եղել, 20 թվին Ադրբեջանը պատմական ցուցադրել, որ Ադրբեջանը է եղել, իրանք էլ Թուրքիայի մնացորդներն են։ Նրանք որպես մարդ չեն եւ Գիտլերը իր հուշաորագրում գրած է որ ինքը եվրեյներին էր չէ գազախցիկներով սպանում խեղդում ասում էր եվրեյներ վերացրել ինքը իր հուշաագրում գրել է որ իմ դաժանությամբ ես Թուրքի մոտ 0 եմ իմ դաժանությամբ Թուրքի նման նրանք մոլախոտ են ավելորդ մարդիկ որը ծծում են ամբողջ աշխարհի բանը Կա տենց մի երկիր, որ Թուրքիան պատերազմած չլի, չկա, բոլոր հարևանները հետ ինքը պատերազմել է։ Այստեղով թուրքերը նացել միշտ կա։ 17 անգամ մենակ Ռուսաստանի հետ է ինքը պատերազմել, ու խոսքով չի, այտենց մի ազգ չկա, որ ինքը պատերազմած չլի։ Իրանք քանակով շատ է, բայց որակ չկա, ոսկիներ է փոքր, բայց որակ ունի։ Մենք հայերս, որը աշխարհի մասշտաբով 10.5-11 միլիոն են կազմում մոտ Իսկ Թուրքիան 90 միլիոնից ավել է ամբողջ երկրով վերցրած բայց էլի մեր հայը կարա բոլորին բնաջին ջանի իրանք չգիտեն սա խելքն է որոշում իսկ աշխարհում տված է աշխարհում ամենաուժեղ բացի որ մենք ունենք 14 միլիարդ բջիջներ մենք ունենք ծալքեր գիտականորեն ապացած է որ աշխարհում ամենահզորը դա եվրեն է գերմանացին եւ հայը ուղեղի այդ եւ աշխարհում ինչ որ ստեղծվում է այդ երեք ազգի շնորհիվ է ստեղծվել Թուրքիանով է իրան իրան Կաշարի սրանան տարի փողեր տա կամ իշքան են բանին Բելգիայում մարկանց այդ բաները անձնակազմին մեծ գումարներ էր արել որ մերոնք հաստատեցին որ այդ անձնակազմի մարկանց 10-20 միլիոն եվրո էին տալ որ խոսան իրանց մասին որտի հայտնվեց խոսացին դրանք մարդ չեն Նրանք մարդասպաններ են, նրանք մոլախոտ են ամբողջ աշխարհի ժողովրդի համար, մոլախոտ են։ Ես դա էլ ասեմ, մեր հայերը ոչ թե գրած է այնտեղ, մենք հաղթելու ենք, դա շատ ճիշտ բառ է, բայց մինչև հաղթել մի բան պետք է ավելացի, մենք չոքացնելու ենք և հաղթելու ենք, չոքացնելու ենք, դրանք տարբեր, սկզբից պետք չոքացնես, նոր վիզը կտրես, երբ որ մերոնք կհասնեն արդեն Արաքսներ կասնեն դե մի հատ կվերցնեն նրանք նոր կհասկանա որ հայ հետ խաղանականել չի կարելի հայրը բոլոր տեսանկյուններով այնպիսի բաներ կարան որ նրանց մտքով էլ չի անցնի դա խոսքով չէ դա գործնական է եւ մերոնք հաղթելու են այնպես մի փոքրիկ իրանք կուզեն դաթար բայց այդ դաթարը պետք չլինի ամսի 11-ից 12-ը մերոնք բռնելու են չոքացնեն եւ հաղթեն։ Այսինքն պիտի խնդրեն իրանք պիտի խնդրեն հրադադար։ Այո, բայց դա չի լինելու։ Պուտինը պետք է Պուտինոյից հրադադար խնդրեն, բայց հայերը այս անգամ չեն համաձայնվելու։ Պետք է չոքացնեն ու նոր հաղթեն, որ իմանան, որ չի կարելի քնած
Արչի հետ կատականել, նա կմորթի բոլորին կգզի։ Բայց մեր հայերին չի կարելի պատերազմ։ Ուղղակի ցավը գիտեք ինչն է։ Իստրված Խոսքը մենակ մեր հայերի մասին։ Նրանք էլ երեխեք են, նրանք էլ ծնողներ ունեն։ Ես ցավում եմ, որ անտեղի, անմեղ երեխեք են գնում բախում։ 18-19 տարեկան։ Անտեղի, անմեղ երեխեք, ինչի համար։ Քո տղուն ինչի չես ուղարկում պատերազմ, այ անասուն, ինչի քո երեխեքին Ալիևը ամեն տեղի աղջկա եւ տղամար դղյակներ ունի, դղյակներ, այդ բոլորս էլ գիտենք։ Մի բակվեցի կիներ էլ ասում էր, ինչի հերթով անունները տվեց, ինչի ձեր երեխեքին չեք ուղարկում, որ մեղա անմեղ երեխեք են, 3 զոհա տվեց բակվեցի կինը, գյուղի կիներ նա էր խոսում լացակումած, ինչի իրանց ղեկավար երեխեքին չեն ուղարկում, նույն էլ մեր տառականոտներն ինչի չեն գնում, Հիտլերը ինչի չի գնում իրա ինչով, ես տենց էլ անունը չիվշեցի, դեդ որ ասում եք մեր հայ ուղեղը, ամբողջ աշխարհում մեր հայ կնոջ ուղեղը դասական է համարվում, ու մեր հայ կնոջ աղոթքը հասանելի է, եթե մենք սենց հոգով, առանց են անիծող բերանով աղոթենք, միանշանակ աղոթքը տեղ է հասնում, որտև ես հիմա ում հետ որ խոսում եմ, որ գրում է աղոթ, ես իրենց ասում եմ աղոթեք, բայց այդ բերանը կեղտոտ անեծքներ էլ է տվել, այդ անեծքի համար մենք պետք է մեղքերի թողություն անենք ու մենակ աղոթենք, մի կին ընդեղ գրում է, բա թուրքիներ չանիծեմ, անից ինք արդեն անիծված է և մեր վրա են հարցակվել, շատ փի ժամանակ են հարցակվել։ Այսօր ամսի 4-ն է, դուք կարաք գրանցում անեք, Ալիևը և Էրդողանը, Թուրքի պրեզիդենտը, նրանք չեն սատկելու, նրանք տառապելու են մի եկող տարի մարտ ամսից, նրանք տառապելու են հիվանդությամբ, դառնալու են անկողնային և տանջվելու են այդպես նոր կսատկեն այդ երկուսը, այդ երկուսի պատճառով միլիարդ տեսակի երեխեք, անմեղ երեխեք մահացան, և դա լինելու է, հիշեք։ Այո, գիտեք ինչ։ Սա գրանցեք, կրկնում եմ, այսօր հոկտեմբերի 4-ն է, մարտ ամսից հետո Էդողլալու Ալիևը դառնալու են անկողնային հիվանդություն, և դա լինելու է պարտիզոնիկ հիվանդության պես բան, այսպես ալիտելու, և դա ցույց են տալու մայիս ամսին, որ նրանք այսպես պետք տառապեն, սակելու են նրանք այդ ձևի։ Բորբոքված խոսեցիք, Աստված թող որոշում ինչ կտա, 27 սեպտեմբերի լուսինը սկսում էր աճել, ու վատ շրջանն ա եղել, հունիս օգոստոսին որ հարցակվեցին, լուսինը մարում էր, մարելու ժամանակ քիչ տևեց, 3-4 օր տևեց, հիմա աճելու ընթացքում չէր կարելի հրահարություններ, չէր կարելի պատերազմ, որ ես անդադ ասում ամուսիններ էլ իրար հետ մի վիճեք, բախումներից բաժանություններ կտա, իրանք այդ ժամանակ սկսեցին, ու մեկին երկուսին, որ արդեն լիալուսին էր, ինքը շարունակական է, ես անդադ խնդրում եմ Տեր Աստված, գոնե այս 2 օրը ոչ մի կրակոց չլինի, մի թեթև պակասեց, հիշում եք ամսի 1-ներ թե 30-ներ մի թեթև ասեց, թեթևացել անդեղ, ինչ որ ասեցին Քոչարյանն է գնացել ընդեղ ինչ, այդքան չեմ էլ հավատում ամեն ինչի ճիշտն ասել, կարող է գնացել է, չգիտեմ, ինչ է իմ ասածս, ով հարցակվեց մեր վրա ու փիշ ժամանակ, իրեն կահավոր պատիժներ են ստանալու, ով ուզում ան լինի, ով որ մեղավոր է այդ պատերազմի մեջ, նա անհատ կլինի, ընտանիք կլինի, թե պետություն կլինի, ահավոր պատիժներ են ստանալու, ես ժամկետներից որոշել եմ երբեք չխոսեմ, աստրոլոգիաներ արկելում ընդհանրապես ժամկետներ ասել, ժամանակահատված ասվում է, բայց ժամկետ, որ դուք ասում եք մարդն, թող այդպես լինի, դուք այդպես եք զգում Մենք մենակ ենք, ես անդադ գրում եմ, ինձ ասում եմ մենակ չենք, Աստված մեր հետ է, այ Աստված մեր հետ է, բայց ֆիզիկապես մենք մենակ ենք, հիշում եք, մի հաղորդման ասեցի, մենք այնտեղ ենք գտնվում աշխարհագրական դիրքով, որ մեր կողքը բոլորը թշնամի են ու մեզ ոչ ոք չի սիրում։ Արդեն ես ասում եմ, պետք է միասին լինենք, հա կրկնում եմ, ավելի կոտ պետք է լինենք, որ ոչ ոք մեզ չկարողանա կոտրի։ Հիմա աստրոլոգիայով ցույց տվեց, որ ինչ-որ դրսից, սակրանիցան դրսից օգնություն եք ստանալու, այդ երկրից օգնություն կգա, բայց դա ռուսը չի։ Ռուսը չի, Կերևա, ես չեմ ասում ով է։ Կլինի դա օգնություն։ Այսօրվա դրությամբ բոլորի պետությունների դիմակը պատրվեց տեսանք իսական դեմքը։ Վրացին, որ ընդհանրապես, վրացին, որ ոչ ոք հայ կողքը չկանգնեց բացի Ֆրանսիայից։ Որոշ,
Ինչու։ Որովհետև բոլորը ամենը իր շահը ունի եւ չի ուզում, որ դուրս գա Թուրքի կամ ասենք Ռուսի դեմ վատ լինել։ Դա համար ոչ մեկը մեզ չորոշեց մի փոքրիկ գոնե վատ։ Ուղղակի ասում են դադարեցեք եւ լսեք կլոր սեղանի շուրջ երկխոսություն։ Իդեպ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը հայտարարեց, որ վարձկալները Սիրիայից եկած Աֆղանստանի մուջահեդները, այդ սրիկանները, այդ տականքները, որոնք ծրբություն չունեն, թմրանյութերի ազդեցության տակ մտել են դաշտ եւ կռիվ են տալիս հայ բոլորի գտանելու ներարկիչներ գտան, որը նրանք նախորոք նրանք ներարկում են, որ դա այդ զինվորը մեղք չունի, դա վերևից կարգադրած է, որ ներողություն որ լինի անջատված, չզգա ոչի բան եւ գնա դեպի կրակ։ Պատերազմին եղել է միշտ մեղք են։ Նրանք ինչ մեղք սրիկաններ չունեն, այդ նարկոմանները, այդ մահապարտ են իբրտե, այդ ոչինները նրանց թվում էր թե Սիրիայում են կամ չգիտեմ այլ երկրում, նրանք հայկական բանակի մեր հայ ժողովրդի լավագույն զավակների հերոսությունները չէին տեսել, ոնց որ ժամանակին Շամիլ Բասաևը մտավ Ղարաբաղ եւ հրաշքով մազապուրց եղավ, Սամվել Բաբայանը սակացել էր ամբողջ ջոկատին, մի կետ փախավ բրծավ, այս տականքներն իրանց գերեզմանը գտան։ Նրանց պետք չի խաշար այդ տականքներին, որոնք վարձկալներ են, հա խապել են, բերել են, բա ուժեղ չունեն։ Չունեն էլի, որ եկել են, իմ տղան պատերազմի ժամանակ մի բան ինձ կամավորներից շատ ուրախացրեց, մի երիտասարդ, որ պետք է բարձրանար ավտոբուս, սենց արեց, ժողովուրդ ասեց, հիշեք, մի քանի վաղտ հետո գնալու են Բաքվից ձեզ զանգեն։ Անես դուրս եկավ, հետո ծավը տալ եմ, բալադեց, գնալու են Բաքուն ձեզ զանգեմ, ասոր ես Բաքուն նստած եմ։ Եվ դա լինելու է։ Սիրի բարեկամներ, ես ձեզ ուզում եմ ասել, որ մենք իհարկե Ռաֆայել Սարգսյանի հետ պլանավորել ենք առանձին հաղորդում, բայց դա կլինի երևի արդեն այս պատերազմի ավարտից հետո պարոն Սարգսյանը կգա եւ մեզ հետ ահագին կիսվելու, խոսելու բան ունի, հատկապես իր մասնագիտության հետ կապված, որտեղ մեծ թվով հեռուստադիտողներ անընդհատ խնդրում են, ինչու չեք հրավիրում Ռաֆայել Սարգսյանին։ Պարոն Սարգսյան, պատրաստ եք, չէ՞ գալու։ Դե բնականով պետք է եւ մի ժամանակ նաեւ այնտեղ գրում են, խնդրում եմ, գոնե մի անգամ սեանս տվեք մեզ ընդհանուր։ Ձեր հաղորդումով խնդրել եմ, որ մի անգամ գոնե սեանս տամ։ Դե ասի կանենք, խնդիր չկա։ Իմ հիվանդությունն էլ է ինքը օգնել իմ էներգետիկայի կորուստեր ինձ մոտ 5 րոպե աշխատեց Viber-ով, 5 րոպե։ Դες աշխուժացա մի անգամից, այդքան դեղերից հետո։ Դե Տիկինուսը, Ռաֆայել Սարգսյանը ձեր եղբայրն է եւ դուք կարող եք ամեն ծանր պահին դիմել իրեն։ Պարոն Խուշչանկալյան մի բան ասել, չգիտեմ, մի քիչ խուսափելով եմ ասում, քցում բռնում եմ ասեմ, չասեմ, բայց ուզում եմ ասած լինեմ։ Մոսկվայի աստրաբանկար տղամարդեր ես հարգում եմ, որտեղ գրագետ է շատ աշխատում ու կենտրոնամետ է, որտեղ շատ աստրաբաններ այդ երկրի կողմ են։ Այդ գիտեմ, մեր մոտ էլ ունենք այդպես բաներ։ Ինչ խորհուրդ տվեց, հենց մեր ազգին ինչ խորհուրդ տվեց։ Հավիձուն, թար, չեփած, կարմիր ներկել, որը կարմիրը խորհուրդ ունի, կարմիր ներկել ուրբաթ օրը։ Ուրբաթ օրը ֆլամաստերով կամ լաքով մատների կարմիր ներկես ու շաբաթ օրը ասեղով ծակես, իսկ ասեղը մարսն է։ Հիշում եք անցյալ անգամ ասեցի, Մարսը շատ ուժեղ է ինքը գտնվում Մովենում, որը պատերազմական նշան է համարվում։ Այդ այո, մոլորակ է համարում, ասեղով ծակում ես ծուն եւ հողի վրա, պարտադիր հողի վրա ամբողջը թափում ես դա։ Որ խաղաղություն կա մեր երկրին։ Սա շատ մեղ մագիա է ինքը համարում, մեղ, բարի։ Ուրբաթ օրը կարմիր ներկում ես ծուն ամբողջ, շաբաթ օր ասեղով նոր գլխիկից ծակում ես եւ մեջի եղածը դատարկում ես հողի վրա։ Ոչ միտեղ միայն հողի վրա, որ մեր հողը բերի լինի, որ պատերազմի ես ինչ որ կարավիկները վերանա։ Փորձենք։
Փորձենք, չնայած ես մագիայից հեռու եմ, ես այդքան էլ չեմ ընդունում, բայց մագիա աշխարհում գոյություն ունի։ Գոյություն ունի, ես չեմ կարող ասել մագիան սուտ է, որտեղ մագիան ինքը լուրջ բան է, ամբողջ աշխարհն էլ մագիա է։ Բայց ես էլ եմ անելու եմ։ Ու թող փորձեն ժողովուրդ, տեսնենք։ Ես փոքրուց ամեն ինչը գնահատում եմ ինչպես որ կա։ Խոսքով չէ, ես միշտ գործով եմ ամեն ինչ ապացուցել, դուք արդեն լավ գիտեք դա։ Ես չէի ուզում ասել, բայց սա էլ ասեմ։ Արդեն 2 անգամ ես մեր հայ այն զինվորները, որոնք առաջի գծում են եւ ճակատում են եւ բախման մեջ են, ես աշխատում եմ այդ երեխաների վրա դեպի դրական ու պաշտպանիչ մեծ դաշտ տնելով։ Այմ հեռախոսի մեջ, վայբերի մեջ, արդեն հիմա կարակ բացեք նայեք, այնքան մարդիկ ուղարկել են իրանց զինվորական հագուստով եւ ասում են, երեխաս ողջ է, ողջ կմնա, թե ողջ չի մնա, խնդրում եմ ասեք։ Ես արդեն 2 անգամ աշխատել եմ, մի առանձին մի հատկություն է, որ դրանից հետո գիտեք ես ոնց եմ պատանում, ամբողջ մարմինը սկսում է ֆիզիկապես թուլանալ, ճնշումը սկսում է բարձրանալ ու ոնց որ շշմած, նոկդաունի, բռնցքամարտի լեզվով ասեմ, նոկդաունի տակ եմ լինում, բայց ես դա անում եմ ու ես անելու եմ էլի, բաներ կա, որ ես կարամ նաև օգտակար լինեմ ու անում եմ դա, արդեն 2 անգամ արել եմ։ Արեք, պարոն Սարգսյան, մեր բանակին պիտի բոլորս սատարական։ Այո, ցանկացած հայ եթե ունի իր կողմից որևէ փոքրիկ հնարավորություն, ես խնդրում եմ ձեզ, օգտակար եղեք մեր հայ ժողովրդին, Արցախին, բոլոր աշխարհի մասշտաբով եմ ասում։ Ես այնքան ուրախացա, երբ որ ամբողջ աշխարհի հայ երիտասարդները բոլորը միանգամից ոտի կանգնեցին, ասին, մենք գալիս ենք, կամավոր բոլորը, դա գիտեք ինչ է, դա ամեն մարդ որ հիասթափված է, հույս է տալիս, թեկուզ մենք հիմա 3 ճակատով ենք կռվում, Թուրքիայի, Ադրբեջանի եւ ռուսների դեմ, հիմա, իսկ մեզ կողքից ոչ մեկը չկա, մենք մեզ պետք է բանենք, եւ ես վստահ եմ, 100%-ով եմ վստահ, որ մերոնք չոքացնելու են ու հաղթելու են, դա հաստատ, դա այդպես է լինելու է, 12-ին կտեսնեք։ Հաղթելու ենք, անպայման, մենք մեզ վրա պետք է հույս տնենք, ուրիշ ոչ մեկի։ Այո։ Ամեն ինչ սուտ է, դու սենց խոսք է, երոնք ունես գլուխդ քորի, հիմա մեր ազգը հետ է, մենք պետք է միասնական լինենք, և սա էլ ասեմ, և ծանոթով էլ չեմ խոսել, մեր հայ ժողովրդի մեջից, ես խնդրում եմ, իրար մի գզեք, կան մարդիկ բոլորը, ես ներողություն եմ խնդրում այդ բառի համար, բոլորը կան ալիքներ, 3 ալիք, որը կախվել են Փաշինյանի տուրնիկից, միլիարդ այդքան կախվեք այդ Փաշինյանի տուրնիկը, դա ժողովուրդն է, չի ծռվելու այդ տուրնիկը։ Եղավ, շնորհակալություն ձեզանից։ Բայց Աննա Հակոբյանն էլ լավ բաներ անում։ Մի մոռացեք, որ իմ խնամիները Ղարաբաղց են, ես զրուցում եմ, հիմար բաներ եմ խոսում, իբր գնացել է ֆիլմ նկարելու ամոթ է։ Այնքան տեղեր են գնում, մտնում, իսկ այն ժամանակում կինը գնաց պատերազմի ժամանակ։ Բոլորի մոտ գնում է, էլ ինչ անի մարդ, ինչ անի։ Եղավ, մենք իհարկե մեր զրույցը քանի որ մոտենում է ավարտին, ես ուզում եմ հեռուստատողներին ասել, որ սիրելի բարեկամներ, հաջորդ կիրակի արդեն մենք Լուսիա Հակոբյանի հետ կհանդիպենք մեր ավանդական աստղերը հուշում են, բացահայտում են, տաղավարում, իսկ Ռաֆայել Սարգսյանի հետ, ինչպես ասացի, պատերազմի ավարտից հետո արդեն կլինի առանձին զրույց եւ նա հատուկ սիանս կիրականացնի այդ հաղորդման ժամանակ։ Պայմանավորվեցինք։ Այո, դա Աստված հաջորդ գալուց ուրախ լուրով լինի։ Լավ կլինի, մեր հայերը միշտ հաղթողներ են, միշտ էլ հաղթելի են, բոլոր ասպարեզներում։ Այո, շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, հաղթանակը մերն է, մենք հաղթելու ենք, այնպես որ մնանք լավատես ու սպասենք մեր այդ մեծ հաղթանակին։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։
Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։